Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Այսօր մայիսի 12-ին Թշնամի Սյունիքի հատվածում առաջխաղացման փորձ է կատարել։ Պաշտպանության նախարարության տարածած հայտարարության մեջ նշվում է, որ առավոտյան ադրբեջանական զինված ուժերը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել են որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները ըստ պաշտպանության նախարարության տարածած հայտարարությամբ այդ պահին ընթանում են բանակցություններ ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ։ Ավելի վաղ է լրատվամիջոցների հետ զրույցում Գորիսի փոխքաղաքապետն էր ասել, որ Իշխանասարի հատվածում Թշնամին պետական սահմանը անցել է եւ եւս մի քանի կիլոմետր առաջ է եկել դեպի Վերիշեն բնակավայր։ Այս թեմայի մասին տաղավարում զրուցակիցս ոսկանապատվելուցական կենտրոնի ղեկավար Հրանտ Մելիք Շահնազարյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախասկանանք, ինչի մասին է խոսքը, ինչու է Թշնամին ակտիվացել եւ ինչու հենց այդ հատվածում։ Դժվար է ասել, որ դա ինչ-որ նորություն է մեր իրականության մեջ։ Թշնամին բավական ակտիվ է, արդեն քանի ամիս շարունակ գործում է եւ տեսնելով, որ չկա լուր դիմադրություն, տեսնելով, որ քաղաքական տեսակետից որևէ խնդիրներ իրենց առջև չի առաջանում կամ էլ առաջացած խնդիրները լուծելու են իրենց համար, փորձում են շարունակել բարելավել իրենց դիրքերը Հայաստանի Հանրապետության հետ սահմանում։ Հաճախ նաև ըստ էության տեսնում ենք, որ դիրքերը տեղակայում այն վայրերում, որը ըստ էության այն բուն Հայաստանի Հանրապետության սահման է։ Համենայն դեպս մարդիկ, ապրողներ այդտեղ, ունեն կադաստրային վկայականներ մեր պետակամարմնի նստված, որ այդ հողը պատկանում է իրենց։ Հիմա ըստ ամենայնիվ, դատելով առկա տեղեկատվությունից, պաշտոնական եւ ոչ պաշտոնական, տեսնում ենք, որ Իշխանասարի ուղությամբ Սև լճի հատվածում ադրբեջանցիները առաջ են եկել, ընդ որում տարբեր կիլոմետրեր են նշվում առաջխաղացում, այդ թվում նաև փոխքաղաքապետն է նշել, որ մի քանի կիլոմետր առաջ են եկել եւ կարծես թե այս պայմանությամբ եւ ռուսական կողմի միջնորդությամբ եւ նաեւ մեր պաշտպանության նախարարության բանակցությունների արդյունքում փորձում են համոզել, որ հետ գնան կամ չգիտեմ շատ առաջ չգան, ինչ են ուզում անել, այս բայց իսկապես ինձ համար լիարժեք հասկանալի չէ, բայց ես գիտեմ Ադրբեջանի նպատակը ունենալ գերիշխող դիրք Սյունիքի ուղությամբ տարբեր հատվածներում, որպեսզի Ալիևի այն սպառնալիքը, որ եթե Հայաստանը մեզ մեղվի միջանց չտրամադրի եւ այլն, մենք ուժով կպարտադրենք, որպեսզի այդ սպառնալիքը կյանքի կոչվի կամ կյանքի կոչելու հնարավորություններ ունենան։ Իրենք որևէ տեղ, որևէ մետր բանակցություններ չեն անում, ինչ որ GPS-ային քարտեզներով անհասկանալի կամ լավ չհասկանալի, այսինքն խորհրդային տարածքներից մնացած ինչ որ քարտեզներով, ժամանակից մնացած քարտեզներով փորձում են այնտեղ, որտեղ հնարավոր է ունենալ գերիշխող դիրք, այդ դիրքերը ունենալ անպայման եւ հոգ չի իրենց համար, եթե դա ինչ որ նոր լավացիա պատճառ կարող է դառնալ, որտեղ Ալիևը հասկանում է, որ այդ խնդիրները ինքը այսօր ի վիճակի է լուծել։ Սա դիրքային առաջխաղացման փորձ է, թե փորձում են շուրմուխի օրինակով առաջ գալ որևէ բնակավայրի որոշակի հատված իրենց տիրապետության տակ վերցնել։ Իրենք ուզում են, որպեսզի Սյունիքը մշտական լարվածության մեջ լինի մեկ, եւ ուզում են ունենալ այնպիսի դիրքեր, որը հնարություն կտա երիշխող այդ իրավիճակ ունեն, ինչո բաներ պարտադրել Հայաստանին, որ հակառակ դեպքում ասեն տեսեք, Կապանը նշանառության տակ է, չգիտեմ Վերիշենը նշանառության տակ է, Շուրնուխի կեսը չկա եւ այլն։ Այսինքն միանգամից երկու խնդիր է լուծում, ահ հոգեբանական ճնշում Սյունեցիների վրա, մարդիկ դուրս են գալիս Ինստանից եւ դիմացի բարձունքներում կամ անմիջապես ճանապարհի ցանկում տեսնում են Թշնամուն կանգնած եւ ցավոք սրտի հաճախ չեն տեսնում հայ պաշտպաններին, մեր զինվորականին, ովքեր պետք է պաշտպանեն քաղաքացիներին այդ թշնամուց։ Եվ երկրորդը զուտ ռազմավարական ճնշման միջոցով, որտեղ Ադրբեջանը որքան էլ հայտարարի, որ հակամարտությունը արդեն անցյալում է, լուծված է եւ այլն, ես ձեզ վստահեցնում եմ, որ թուրք-ադրբեջանական դաշինքի ծրագրերի մեջ պատերազմի վերսկսման հավանականությունը ինքը շատ ակտիվ դիտարկվում է եւ իրենք պատրաստվում են մինչեւ այս պահը շարունակելով համատեղ զորավարժություններ իրականացնել եւ այլն, հիմա արդեն բարձր լեռնային դիրքերում իրականացող գործողությունների տեսակետից են զորավարժություններ իրականացնում, ասենք իրենք պատրաստվում են հնարավոր հաջորդ պատերազմին, որը հնարավոր է համար եք կանխատեսում, թե ավելի մոտ, քան որևէ մեկս կարող է պատկերացնել։ Շատ ավելի մոտ, քան որևէ մեկս, այսինքն եթե այսօր բարձր որ այս առաջխաղացման արդյունքում ինչ-որ նոր պատերազմ է սկսվեն, թեկուզ լոկալ նշանակության, վստահ եմ, ոչ դուք կզարմանայիք, ոչ ես կզարմանայի, ոչ որևէ մեկը կզարմանա, որտեղ
տեսնում ենք, որ պատերազմը ըստ էության չի ավարտվել։ Այո, նրանք ինչ-որ հայտարարություններ են անում, բայց իրենց գործողությունները չեն համապատասխանում այդ հայտարարությունների տրամաբանությանը, եւ իսկապես դա հասկանալի մոտեցում է Ադրբեջանի այդ մոտեցումը, որ չեն տեսնում դիմադրություն։ Եվ քանի կա թշնամի, որը չի դիմադրում, փորձելու են կորզել առավելագույնը։ Նաև ժամանակի առումով որոշակի սահմանափակումներ ունեն, որտեղ հասկանում են, որ այս իշխանությունը, որը շատ լավ ծառայեց իրենց շահերին անցած 3 տարիների ընթացքում, կարող է շուտով այլևս չլինեն։ Եվ այդ ընթացքում, քանի դեռ կա դավաճան Նիկոլ Հայաստանի ղեկին կանգնած, Ալիևը փորձելու է առավելագույնը սփոկել։ Օր Մելիք Շահնազարյան, լոկալ պատերազմի վտանգ կարող է լինել կոնկրետ այս դեպքը հաշվի առնելով, սա կարող է դրան վերածվել։ Դա կոնկրետ այս դեպքը կարծում եմ արդեն կանխվեց, հիմա արդեն բանակցում են։ Բանը նոր տրենդ է դարձել, հա, մեր բանակը չի պայքարում, ինքը բանակցում է անընդհատ, եթե բանակցում է այն բանից հետո, եթե շնամին զգալիորեն առաջ է եկել, դիրքերը առաջ է բերել։ Դա չգիտեմ, եթե կկարողանան համոզևոր հետ գնան, ինչի ես խիստ կասկածում եմ, լավ է, եթե չեն կարողանա, վստահ եմ, որ մեր քաղաքական եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը չի գնալու իրավիճակի սրման։ Բայց այդ լոկալ պատերազմների կամ թեկուզ ֆլայնամասշտաբ պատեր դա ռազմաքաղաքական ղեկավարությունը, որ նրանք իրենց եկած առաջ դիրքերը պահպանեն։ Դա կարծում եմ, հուսով եմ, որ թույլ չի տա, հուսով եմ, որ թույլ չի տա, բայց նաև վստահ եմ, որ սրացումների չեն գնա։ Չէ, այդ հույսերը մեղմ ասած շատ հիմնավոր չեն, այսպես ասեմ, որովհետև այլ տեղերում համանման զարգացումների պարագայում մենք չենք տեսել, որ ամենավճռական բանը, որ տեսել ենք ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, ցավոք սրտի այն վերջերս տարածված կադրերն էին, որտեղ հայ եւ ադրբեջանցի ծառայները իրար էին հարում։ Այսինքն ստացվում է շուրնուխի օրինակի կրկնությունը, որ առաջ են գալիս եւ որպեսի սրացում չլինի, որպեսի եւս մեկ անգամ պատերազմի հրահրում չլինի, մենք կարող ենք ընկրկել։ Այս պայդրությամբ մեր ունեցած տեղեկություններ ես այդքանը կարող եմ պնդել։ Հուսով եմ, նորից եմ ասում, շատ թույլ հույսեր ունեմ, շատ չհիմնավորված, որ կկարողանան ինչ-որ բան անել դրանց հետ իրենց դիրքերը ուղարկելու, այդ խնդիրը լուծելու համար։ Բայց եթե չստացվի, չեմ կարծում եւ չունեմ սպասելիք, որ մեր ռազմաքաղական ղեկավարությունը կհրահանգի զորքերին ուժով այդ խնդիրը լուծել։ Ես գիտեմ, տեսնում եմ, որ այս իշխանությունը նման որոշում կայացնելու ընդունակ չէ, սա կապիտուլացիա ստորագրած իշխանություն է, որը չունի պարզապես նման բան անելու ռեսուրս։ Ուղղակի չունի։ Այս պահի դրությամբ մեր ունեցած տեղեկատվությունը չափազանց քիչ է որևէ եզրահանգում անելու համար, բայց մամուլում միանգամից երբ այս լուրը հայտնվեց, տեղեկություններ նաև դրան զուգահեռ հայտնվեցին այն մասին, որ մենք այդ հատվածում զորք զորամիավորում չենք ունեցել։ Որքանով են սրանք հավաստի տեղեկություններ։ Չգիտեմ, խոսքը իհարկե այս պահի դրության մասին է։ Չեմ կարող մեկնաբանել, ինչ ենք ունեցել, ինչ չենք ունեցել, կամ ինչպես է հնարավոր եղել հակառակորդի այդքան առաջ խաղացումը։ Տրամաբանությունը հուշում է, որ կարող է նման խնդիր եղել, բայց գիտեք, դա լեռնային գոտիներ են, այնտեղ միշտ չի, որ սովորական տրամադրությամբ է պետք առաջնորդվել, ինքը իր տրամաբանություն ունի, որից իսկապես տեղյակ չեմ։ Ունեցել ենք զորք, չենք ունեցել, շրջանցել են, թե մարտեր եղել են, չեն եղել, թե միջդիրքային տարածքները հեռու են եղել իրարից, կարող են մինչ այդ այլ պայմանավորվածություններ են եղել, որ ասենք այդ գոտին դեռ չենք որևէ ձև ամրապնդում, ոչ երկու կողմերից, մինչև հասկանան։ Այստեղ շատ բաներ կարելի է ենթադրել, դրա համար եկեք զերծ մնանք դրանից։ Այս թեմայի վերաբերյալ վերջին հարցը Սև լճի ուղղությամբ նշվեց, որ փորձել են առաջ խաղացում ունենալ։ Այս լճը իրենց վերահսկողության տակ է, եթե տակ է, ոչքան, քանի տոկոսով։ Ինչու եմ հարցը տալիս, որովհետև ադրբեջանական հարցերով զբաղվող քաղաքագետայից մեկը օրերս համացանցում հրապարակում էր արել, որ լճի մեծ մասը անցել է իրենց վերահսկողության տակ, դրա մասին լճը մշտապես եղել է հայկական վերահսկողության տակ, եթե այս մի քանի ժամվա ընթացքում ինչ-որ բան է փոխվել այդտեղ, դեռ չգիտեմ, տարբեր քարտեզներով սովետական, հա, լճի ինչ-որ մի հատվածը Ադրբեջանի ԽՍՀՄ տարածքում էր, մոտ 30% մասին էր խոսքը։ Բայց այդ քարտեզները, նորից եմ ասում, նրանք ճշգրտված քարտեզներ չեն, ադմինիստրատիվ քարտեզներ էին, միջպետական քարտեզներ չէին, որոնք սահմանազատված չէին եւ այլն եւ այլն, այսինքն հղվել այդ քարտեզների վրա եւ դրանով հայրենիք հանձնել
թշնամուն, դա ոչ այլ ինչ է, քան մաքուր դավաճանություն։ Անցնելով այլ հարցի, առաջիկայում մեզ ընտրություններ են սպասվում, հաշվի առնելով, որ սահմանային այսպիսի միջադեպեր են տեղի ունենում, աստված մի հարստի անգամ մտածենք դրա մասին, որ կարող են ավելի լուրջ սրացումներ եւ նույնիսկ լոկալ պատերազմներ լինել, հնարավոր է այդ ընտրությունների օրակարգը չեղարկվի, հաշվի առնելով այս սահմանային լարվածությունը։ Ես իրավական լուծումները չգիտեմ, կարծեմ թե հնարավորություն կա հայտարարելու արտակարգ դրություն, չգիտեմ ռազմական դրություն եւ այլն, եւ ռազմական դրության պայմանավորված հետաձգել այդ գործընթացները։ Ես չեմ բացառում, որ այս իշխանությունը նման բաներ փորձի անել, իրենք իրենց գործընկերները ունեն Ադրբեջանում եւ Թուրքիայում, այդ սրացումները կարող են շատ հեշտ պլանավորել, իրականացնել եւ այլն։ Չեմ կասկածում դրան, որովհետև տեսնում եմ, թե ինչքան լավ են իրենք համագործակցում Ադրբեջանի հետ մեր հայրենի քզիջելու հարցում։ Եթե Փաշինյանը, ես ձեր միտքը չհասկացա, գործող իշխանությունները հրահրեն կամ պայմանավորվեն, որպեսզի հրահրվի։ Այո, կամ իրենք նախաձեռնեն։ Պայմանավորմամբ եք դուք դա ասում։ Ասում եմ, եթե տեսնի ռիսկ իշխանության կորստի, կարող է գնալ այդ ճանապարով Փաշինյանը։ Ռիսկ որ տեսնեն ընտրությունների օրակարգ չէր։ Դե ուրեմն նշանակում է, որ մինչև այդ պահը չէր տեսնում կամ եղած ռիսկերը ավելի լուրջ էին, քան ընտրությունները։ Ինքը փոխեց կարևոր իր համար վտանգավոր մի հարց։ Ինքը դավաճանությունը, Արցախը հանձնելը, հազարավոր մեր զոհերի համար պատասխանատվության կրելու հարցը ուղղակի հանեց ընտրության դրեց։ Համաձայն եք, որ ավելի լավ է իշխանության համար, երբ որ քաղաքական դաշտը զբաղվում է ընտրություններով, գնում են ինչ-որ մարզերում քաղաքացիների բաները համոզում, քան փողոցում փորձում է դավաճանին հեռացնել, փողոցային ճշմարտ միջոցով փորձում է դավաճանին հեռացնել իշխանությունից։ Այդ օրակարգը իրենք փոխել են Ղարաբաղի թեման, Ղարաբաղը հանձնելու թեման Նիկոլ Փաշինյանը մարսել է, ես դրա մասին մի քանի օր առաջ եմ գրառումներ արել եւ այլ։ Հիմա իր համար այլ խնդիր կա արդեն, իշխանությունը պահելու, արդեն այլ ճանապարներով, եթե զգա ռիսկ ընտրություններում պարտվելու, չեմ բացառում, որ գնա ամենաստոր քայլի, որտեղ արդեն տեսել ենք ընդունակությունը այդ իշխանությունների տարբեր հարցերում, հատկապես հող հանձնելու հարցերում, պայմանավորվել թշնամու հետ եւ հողեր հանձնել։ Իսկ ձեր գնահատմամբ ռիսկ կա, որ նրանք կարող են վերընտրվել կամ ընդհակառակը։ Չեմ բացառում որևէ բան, գիտեմ, որ ժողովրդը դեմ է Փաշինյանին, բայց նաև գիտեմ, որ ինքը ունի ադմինիստրատիվ ռեսուրս։ Հներ, ես այդ հներ նորեր դիսկուրսի մեջ երբեք չեմ մտնի, այո, բայց կա մեծ դժգոհություն նաև Փաշինյանի ընդդիմադիր այսօր ուժերի հանդեպ։ Իհարկե, այնտեղ հարցադրումները բավական տարբեր են, այսինքն միտեղ թալան է, միտեղ դավաճանություն, հա, այս ժողովրդի եթե մեկ բառով փորձեմ ամփոփել երկու բաները, հիմնական տրենդերը ժողովրդի մեջ գոյություն ունեցող, բայց ես հիմա ունենալով համոզմունք, որ այդ թալանի եւ դավաճանության, եթե երկու վատարագույնի մեջ ընտրեն, կտրեն թալանը, այսինքն դավաճանված լիներ որևէ մեկը չի ցանկանում, հասկանում եմ, որ դա մահ է, պարզապես մահեր է, որ բերում է մեր պետություն, մեր ամեն մեկի փողոց, ամեն մեկի քաղաք եւ տուն ըստ էության։ Այս հարցը դրա մասին չէ, ես ասում եմ, որ Փաշինյանը ունի կեղծելու հնարավորություններ եւ ունի ռեսուրս իրեն հլու հնազանդ ծառայող իրավական համակարգ, ոստիկանություն եւ այլն, որոնք կարող են կեղծելով եւ բռնի ուժով այդ իշխանությունը պահել անգամ ընտրություններից հետո։ Պարոն Էրիկ Շահնազարյան, տեսեք, դուք ասում եք հլու հնազանդ իրավական համակարգ, բայց նույն վարչապետը ազգային ժողովի անդամներից հայտարարում է, որ այսօր դատական համակարգը եւ իրավապահները նեղում են գործող իշխանություններին, ինչը նախորդ տարիներին եղել է լրիվ հակառակը։ Նա խոսում է միայն դատական համակարգի մասին, բայց ներողություն, ես չեմ պատրաստվում դավաճանի որևէ բառ վստահել կամ հավատալ կամ մեկնաբանել կամ դրանից ետ։ Եթե այսօր իրավապահ համակարգը ամբողջությամբ ենթարկվեր գործող իշխանություններին, արդյոք իրավիճակը այս նույն պատկերը։ Դատական համակարգը դա իրավապահ համակարգ չէ։ Ես խոսում եմ ոստիկանության ուժերի եւ այլն։ Երբ որ որևէ բան է տեղի ունենում, ասում են ակցիանոր քաղաքացուն բերման են ենթարկում, հետո ասում են, որ գիտեք, գրպանում թմրանյութ են գտել։ Այս այդ համակարգի մասին եմ խոսում։ Դե Արարատ Միրզոյանին ծեծողին էլ տանում են ու բաց են թողնում։ Ես ասում եմ, որ կան կալանավորված անձինք։ Նույն ձեր նշած դավաճանը, նույն ազգային ժողովում ասում են, որ կալանավորված անձինք կա։ Ես չգիտեմ, ես այնս չեմ վստահում, որ հենց խնդիրը այդտեղ է։ Երբ որ կան հակասական տեղեկություններ, երբ որ անդադ քեզ խափում են, բայց օրինակ ես եւ իմ ընկերները գիտեմ, թե քանիսն են, քանի քրեական գործով անցնում, մտածածին հորինված, հա, ինչքան սահմանափակումներ կա դրված այդ մարդկանց առջև,
ես շատ հիմնավոր կանոնը ծառայում են հանցագործ արարք դրսևորած մարդուն առանց անձնավորելու։ Մենք տեսնում ենք, որ այդ իրավապահ համակարգը բաց է թողնում։ Օրինակ, ես չգիտեմ, ակնհայտ հանցագործի որ բաց են թողել, եթե ասում եք, խնդրում եմ անձնավորեք։ Անձնավորված չեմ ասի, պարոն Մելիք Շահնազարյան։ Ես չեմ տեսել ակնհայտ հանցագործ, ես տեսել եմ ակնհայտ հանցագործություն չարած մարդկանց, որոնց տանում են, կալանավորում են, քրեական գործեր են հարուցում, սահմանապակում։ Ո՞ր մեկն է այսօր այդ քրեական գործերով գտնվում կալանքի տակ, գրեթե բոլորն ազատության մեջ են։ Հա, որովհետև կա դատարաններում բողոքարկելու հնարավորություն, բայց այդ ազատության մեջ գտնվելը չի նշանակում։ Մասնակցված այդ դատական համակարգի ենթարկվում է գործող իշխանությունների։ Ինչ որ մասով, այո, բայց ես չեմ ասում, որ ես խոսում եմ ուժայինների մասին, եթե ասում եմ հանրու հնազանդ, նկատի ունեմ ոստիկանություն, ԱԱՑ, ցավոք սրտի հաճախ նաև զինվորականությունը, մեր բանակը, որը տարբեր առիթներով տեսել ենք, թե ինչպես են ենթարկվում այդ դավաճաններին։ Բայց այո, կա հնարավորություն, դեռ դատա միշտ չէ, որ այդ հնարավորությունը կա։ Հիմա բազմիցս տեսել ենք, մարդուն մտածածին հոտվածով տանում են, կալանք են տալիս 2 ամիս։ Ինչո՞ւ մեկը դատավորներից տվել է, չէ՞ այդ կալանքը։ Եվ նաև եղել են հրապարակումներ, թե ինչպես են իրենք հրահանգավորվում այդ դատավորները կալանք տալու համար։ Այս պայմանությամբ, այո, Փաշինյանը չի կարող հրահանգավորել բոլոր դատավորներին։ Փառք Աստծո, կան դատավորներ, որոնք շատ սկզբունքային են, կարող են պայքարեն, և ինչ որ բան դեռ հնարավոր է փրկել։ Ընդ որում միայն դատավորների մասին չխոսք, այլ ինստիտուտներում էլ կան նման ուժեղ մարդիկ, ովքեր պայքարում են այդ ապօրինությունների դեմ։ Բայց նման մարդկանց քանակը օրինակ պակասում է, նվազեցում է, և հենց ճնշումները դրանց դեմ է ուղված։ Փաշինյան հիմա վեր է կենում, ասում է, դե գիտեք, մեզ ճնշում են, բողոքում են եւ այլն, բայց մենք ինքներս տեսանք, թե դատական համակարգում ինչքան փոփոխություններ արեցին, ինչքան ղեկավարների հանեցին եւ ինչպես են բարձրաստիճան օղակներից զանգեր անում դատավորներին, որում սրճարաններից։ Մեկի ականատեսն էլ իմ ընկեր Վահագն Վարագյանն է, որ հազանգել է դրա մասին, հայտնի ֆեյքի գործի հետ կապված, երբ որ զանգում եւ պահանջում էին դատավորից կանոնը։ Հակառակ ճամբարից չեն զանգում դատավորներին, չեն ճնշում։ Եթե կապեր չունեն, հնարավոր է ունեն, բայց եթե կա փաստ նման բան, թող բռնեն դատապարտեն։ Ես այդ փաստը չեմ տեսել։ Չեմ բացառում, որ կա նման բան։ Իհարկե կարող է լինել, որտեղ վերջի հաշվով լուրջ պայքար է, բոլոր հնարավորությունները ամեն մեկը փորձում է օգտագործել, բայց փաստ է։ Ես վստահ եմ, որ նման մի փաստ, եթե հայտնվեր այս իշխանությունների ձեռքին, դա ինքնին ձերասած դավաճան վարչապետը ազգային ժողովը միայն դրա մասին կխոսեր ամեն օր, ամեն ժամ։ Պայքարը ձեր կարծիքով լինելու է ընդդիմության եւ իշխանության միջեւ, թե նաև ընդդիմադիր դաշտում գործող դաշինքների քաղաքական ուժերի միջև։ Լինելու է արժանապատիվ քաղաքացիների միջև ընդդեմ դավաճան իշխանության։ Ես չեմ կարծում, որ իսկ եթե մարդիկ ընտրեն այդ իշխանություններին, որին դուք դավաճան եք ասում, նրանք անարժանապատիվ քաղաքացիներ են։ Ես խոսում եմ արժանապատիվ քաղաքացիների պայքարի մասին դավաճանի դեմ։ Եթե մարդիկ ընտրում են դավաճանին, նրանք խապված են, նրանք չեն գիտակցել եւ այլն։ Ես նրանց արժանապատվության հարցը չդրեցի, խնդրում եմ չաղավաղել իմ մտքերը, ինչ որ ես հիմա ասում եմ։ Ասում եմ, որ մարդիկ, նրանք, ովքեր գիտակցել են, որ տեղի ունեցել դավաճանություն եւ դուրս են ոտքի են կանգնել այդ դավաճանության դեմ, ահա այդ մարդիկ արժանապատիվ քաղաքացիներ, որոնք պայքարելու են այդ դավաճանությունը վերացնելու եւ դավաճան իշխանությունը հեռացնելու համար։ Ցավոք սրտի մեր հանրության շատ զգալի հատված մինչ այս պահը 30-40% խափված է։ Ես չգիտեմ քանի տոկոս է, 30-40% է, ի՞նչ թվերի մասն է խոսում։ Հարցումներն են, կարող է իշխանությունները այդ քանի։ Ես դեզ ասեմ, որ 2018 թվականին ես նման հարցումներ չեմ տեսել 40%։ Մոտավորապես 30-40% վերջին եկեք։ Չէ, կարող 10%-ի 300,000 մարդու մասն է խոսում։ Չի կարելի մոտավորապես, եթե Փաշինյանը բան չէ, պլյուս մինուս մի քանի հոգի Գելապի հարցումներն են, եթե վերջին չեմ սխալվում, դա է հրապարակվել։ 2018 թվականին մեր հասարակության բացարձակ մեծամասնությունը խափված եղի, կարող է խափված լինել եւ 30%, եւ 40%, եւ 80%, եւ անգամ 100%-ը։ 100-ը շատ բան եմ ասում, ընդհանրացրած։ Բայց այո, կա հատված, որը մինչեւ այս պահ կամ խափված չէ, բայց օրինակ թքած ուներ Արցախի վրա։ Ինչ չգիտենք, որ մեր հասարակության մեջ կան շատ ցավոք սրտի շատ կան, եթե չլիներ այս իրավիճակը չենք ունենա։ Եվ մեր ողբերգությունն է ժողովրդի այն, որ ագրեսիվ փոքրամասնությունը օրակարգեր թելած, սկսեց օրակարգ թելադրել,
Այ եւ հրաժարվեց բաներից, որոնք մեր պետության եւ մեր ժողովրդի կենսական կարևոր նշանակություն ունեն, կենսական։ Սա է, իսկ երբ որ ես ասում եմ, որ վերադառնալով ձեր հարցին, հա, ես այո, արժանապատիվ քաղաքացի եմ համարում բոլոր նրանց, ովքեր դուրս են եկել դավաճանության դեմ եւ ովքեր ուզում են կանգնեցնել այդ դավաճանության հետևանքները, որպեսզի այսօրվա նման զարգացումներ այլևս չլինեն։ Ես չեմ ասում, որ արժանապատիվ չեն նրանք, ովքեր հավատում են դեռ Փաշինյանին։ Ես ասում եմ, որ նրանք խափված են, մոլորված են եւ մարդիկ են, ովքեր պարզապես չեն գիտակցում դեղի ունեցածի ամբողջ ծավալը։ Այո, մեր հասարակության մեջ նման չգիտակցողների քանակը շատ մեծ է։ Նրանց մեջ կան շատ անարժանապատիվներ, դա էլ ասեմ, որպեսզի չստացվի, թե փորձում եմ ինչ-որ անհեսցես անկյունները հարթեցնել։ Կան շատ ոչ արժանապատիվներ եւ կան անգամ դավաճանությունը խրախուսողներ։ Դրանք էլ կան։ Բայց բարեբախտաբար դրանք շատ փոքր, իսկապես շատ փոքրամասն են կազմում։ Ընդդիմադիրների շարքերում եղած քաղաքական ուժերից եւ դաշինքներից ամենից շատ ո՞ւմն եք տեսնում, որ կարող է, հնարավոր է դառնա իշխանություն կամ նրա միջոցով հնարավոր լինի գործող իշխանությանը հեռացնել։ Ես կարծում եմ, որ ընտրված մարտավարությունը հանդես գալու երկու հիմնական ընդդիմադիր ճակատով, դա Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմ դաշինքը, ինքը գործուն մեխանիզմ է, որը թույլ է տալու այս այսպես ասած ստանալ ձայներ ոչ միայն ընդգծված ընդդիմադիր հատվածից հանրության, այլ նաև այն հատվածից, որոնք մի քիչ կամուկացի մեջ են եւ չեն ցանկանում այսպես շատ ծայրահեղ քաղաքական երկու բևեռներից մեջ ընտրություն կատարել, այսինքն երրորդի հնարավորությունն է տրվում։ Հիմա Հայաստանը կդառնա այդ երրորդը, Հայաստան դաշինքը կդառնա երրորդը առաջարկող, թե պատիվ ունեմ դաշինքը կդառնա, մենք քարոզարշավի ժամանակ կտեսնենք, թե ով ինչպես է դիրքավորվում։ Չի լինել ու ծմրցակցություն։ Ես կարծում եմ, որ իրենք իրար հետ մրցելու որևէ առիթ չունեն։ Իշխանություն։ Իշխանություն վերցնելու առիթը։ Աննա, դուք երևի լավ չեք պատկերացնում այն ողբերգության եւ այն խնդիրների քանակը, որ մեր հիմա Հայաստանում իշխանության կռիվ չի գրում։ Հիմա Հայաստանում գնում է երկիրը փրկելու կռիվ։ Բացարձակ դա։ Որևէ մեկը իմ ծանոթ քաղաքական գործիչներից, երկու դաշինքներում էլ շատ ընկերներ ունեմ իրենց առաջնորդների մեջ, որևէ մեկը իշխանության ձգտում այսօր չունի, ես դա վստահեցնում եմ միանշանակ։ Ավելին ասեմ, նրանք շատ լավ գիտակցում են, թե ինչ ներողություն միտքս ավարտեմ, աննա։ Այդ իրենք հասկանում են, թե ինչ դժվար պատասխանատվության տակ են մտնում եւ նաեւ գիտակցում են, որ չի բացառվում դառնալով իշխանություն, իրենք ավելի լուրջ խնդիրների առջև կանգնեն, քան այսօրվա իշխանությունը կանգնած է հենց այս պահին։ Դրա համար, երբ որ իրենք գնում են պայքարի, ես դա իշխանության կռիվ չեմ տեսնում։ Ես դա տեսնում եմ ինքնազոհողության նմանող ինչ-որ մի բան։ Իշխանություն դարձողները այս իշխանությունից հետո իսկապես լինելու են լուրջ հարվածի, թիրախի եւ լուրջ ռիսկերի տակ։ Շատ բարի, պարոն Մելիք Շահնազարյան, եթե ասում ենք, սա իշխանության կռիվ չէ, իգիտություն ենք ընդունում դա։ Ես հիշում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկել էր նախկին նախագահներին մեկ տեղվել, ստեղծել մեկ դաշինք, գնալ մասնակցել ընտրություններին, այնուհետև նրանցից եւ որևէ մեկը չէր լինելու կամ չէր հավակնելու երկրի ղեկավարի պաշտոնին։ Եթե սա հայրենիքի փրկության հարցն է, ապա ինչու նրանք չեն համաձայնել այս դաշինքին։ Չէ՞ որ բոլորն ուզում էին հայրենիքը փրկել։ Դեք ես չեմ կարող նրանց փոխարեն այդ հարցին պատասխանել։ Եթե իշխանության կռիվ չէ, բայց ես այլ հարցի այլ տեղ եմ մոդելավորում, հա։ Իմ անձնական օրինակի վրա, երբ որ ինձ մոտեցել են մարդիկ, ասել են, դե գիտեք, ողբերգությունն է եղել, բա պետք է ամեն ինչ հիմա մի կողմ դնենք, ամեն ինչը, ինչ եղել եղել, բոլորս միավորվենք, կապ չունի, ընդդիմադիր է, իշխանամետ է եւ այլն եւ այլն, և փորձենք լուծումներ գտնել երկիրը փրկելու համար։ Ինքը ինձ առաջարկում էին միավորվել դավաճան իշխանության ներկայացուցիչների հետ, մարդկանց հետ, ովքեր դավաճանել են, հիմա ասում են, դե եկեք ամեն ինչը մի կողմ դնենք։ Ես բնականաբար նման բանի երբեք չէի կարող համաձայնվել։ Այս օրինակը կարող է չի ամբողջությամբ արտահայտում այն իրավիճակ եւ այն մտնոլորտի ինչի մասին, որ դուք խոսեցիք, հա, դա տարբեր մակարդակների հասկանալի է հարց է, բայց չեմ բացառում, որ այնտեղ է կային շատ լուրջ զսպող հարցեր, որոնք թույլ չեն տվել այդ դաշինքի կայացմանը։ Մանավանդ որ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարություններից հետո մենք տեսանք, որ այնպես չէ, որ ինքը ամբողջությամբ ամեն ինչ ճիշտ է ներկայացրել։ Օրինակ Սերժ Սարգսյանի գրասենյակից ասեմ, որ հայտարարության տեքստը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը առաջին անգամ է տեսնում։
Միջդերթ է Պետրոսյանը ասաց, որ 17-ի շարժման ղեկավարը ինքը չի եղել։ Հա, ճիշտ է ասում, ղեկավարը ինքը չի եղել։ Երկրորդ նախաճիշտ է ասում, աջակցել է շարժմանը, բայց ղեկավարը ինքը չի եղել։ Նախ կային կար խորհուրդ, որը ղեկավարում է, այնտեղ 17 կուսակցությունից է սկզբից, հետո ավելացան, պակասեցին եւ այլն։ Ճիշտ է ասում։ Բայց խնդիրը այն է, որ մենք հիմա խոսում ենք մեկնաբանությունների մասին, որտեղ զուտ մեկնաբանությունների հարցում տեսնում ենք, որ երեք նախագահների խոսքերի մեջ կա տարբերություններ։ Դա հիմա ինչի՞ չի միավոր, չգիտեմ ինչի՞ չի միավորվել։ Երևի թե այդ կերպ չեն տեսել փրկության ուղին։ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միավորվելով, հետո անհասկանալի սցենարներով ինչ-որ ընտրությունների գնալու մեջ չեն տեսել։ Չնայած ես անկեղծ ասած, զուտ որպես քաղաքացի, որը ի դեպ միշտ դեմ եղել Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական մոտեցումների, ես կողջունեի, եթե լիներ նման միավորում, եթե տեսնեի, որ բոլոր մեր ղեկավարները, բոլոր քաղաքական կարող ուժերը իսկապես անկեղծ դուրս են եկել դավաճան իշխանության դեմ պայքարին։ Ամփոփում ենք զրույցը, նախկին երկու նախագահները խաղի մեջ են ճակերտներում, առաջին նախագահը կարող է մտնել այդ խաղի մեջ, թե ոչ, եթե այո, ինչ կփոխի դա։ Չգիտեմ, կարող է մտնել թե ոչ, ես կարծում եմ, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը փորձի մասնակցել ընտրություններին, նա ինչ որ չափով ձայներ կստանա եւ այդ ինչ որ չափով ձայներ ինքը ստանալու է այն ընտրազանգվածից, որը պատրաստ կլինի քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին։ Այսինքն, ասեմ, մոտավորապես չեմ պատկերացնում, որ այդ ծայրահեղ ընդդիմադիրներ այսօրվա տրամադրված հանրությունը Լևոն Տեր-Պետրոսյանի օգտին ձայն տա, նա կարող է ձայներ ակնկալել միայն իշխանամերձ կամ իշխանության համակրող հանրության այդ շերտերից։ Եվ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը իսկապես ցանկանում է, որպեսզի դավաճան իշխանությունը հեռացվի, ես կարծում եմ, որ ինքը կմասնակցի այդ ընտրությունին եւ կփորձի Նիկոլից ձայներ փախցնի, գոնե թե այդքանը։ Շնորհակալ եմ։ Զրուցակիցս Ոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար Հրանտ Մելիք Շահնազարյանն էր։